Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Հոգևոր զրույցների տաղավարում արժանապատիվ Տեր Տաճատ Քահանա Դավիդյանը եւ լրագրող Արաքս Պողոսյանն են։ Օրնեցեք Տեր հայր։ Աստված օրհնի Արաքս։ Այսօրվա զրույցի մեր թեման է եկեղեցին որպես ընտանիք։ Տեր հայր, Քրիստոսի եկեղեցին ընդունված է ասել, որ ստեղծվեց, հիմնադրվեց հոգեգալստյան օրը։ Ինչու է այդպես ընդունված համարել եւ նաեւ կուզեմ պատասխանեք հետեւյալ հարցին, թե ինչ կար նախքան այդ եկեղեցին։ Հիմա մեր քիցած եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին, իսկիս բկարնե հոգեգալստյան օրովը, որտեւ արդեն դերը ինքը խոստացավ իր աշակերտներին, որ ինքը պիտի խրգեր Մխիթարիչը, որ պիտի առաջնորդեր իրենց ճշմարտության, եւ իրենք պիտի օծվեին Սուրբ Հոգիով, մի ձևով մը իրենց ծերնատրության բեսպանմն էր, այսինքն իրենք հավաքված էին Վերնադան մեջ, եւ անալ կարևոր է, որ հիշենք, որ Վերնադունը այն դերն էր, ուր որ Քրիստոսը վերջին ընթրիկը ունեցավ եւ հաստատեց Սուրբ Հաղորդության խորհուրդը։ Ուրեմն այդ օրը իրենք ստացան Սուրբ Հոգին եւ զարմանալի երևույթ մի եղավ, այսինքն իրենք սկսան խոսիլ լեզուներով, բայց ոչ անհասկանալի լեզուներով, այսինքն զարմանալի էր, որ մարդիկ, որ իրենց խոսածը կլսեին, կհասկնային իրենց ասածը, այսինքն իրենց լեզվով կխոսեր, եւ նույնիսկ այնտեղ կործ կարակելոցին մեջը գրված է, կսե թե այս ինչպես կլա, մենք Բարսկաստանից ենք, մենք Պապիլոնից ենք, մենք Կապատովկիայից ենք, բայց մենք կլսենք, որ սրանք մեր լեզուներով գխոսի։ Այսինքն դա Աստծո խոսքի քարոզության համար էր այդ լեզուները։ Իհարկե, այսինքն երկու իմաստ կա այնտեղ, ոչ միայն իրենք խոսեցան ուրիշ լեզուներ, այլ նաև այնպես որ խոսեցան, որ հասկանալի էր, այսին ես կրդամ ուրիշ լեզուներ խոսիլ, կրդամ նույնիսկ հայերեն խոսիլ եւ մարդը հասկնա ինձի, բայց կարևորը այն է, որ իրենք հասկացած իրենց քարոզը, եւ արդեն այդ քարոզչությունը, եթե նայենք եկեղեցու նպատակին, հիմնապես այն է, որ եկեղեցին գոչում ունի ցանելու Աստծո խոսքը որպես հունդ աշխարհի վրա։ Ուրեմն եկեղեցին այդ օրից կսկսի, ուրեմն աշակերտները այլևս աշակերտներ չեն, այլ առաքյալ են, խրգված են քարոզչության համար։ Իսկ անգից առաջ պետք է ասեմ, որ Աստված կաշխատի ոչ միայն բնության մեջ, դիեզերքին մեջը, այլ նաև Աստված կաշխատի պատմության մեջ։ Եթե Ադամ եւ Եվան հերացան Աստուծուց եւ մարդկությունը մեղքին մեջ մնաց, Աստված այդպես մարդիկ չցկեց իրենց մեղքին մեջը, այլ Աստված ունի իր ծրագիրը, Աստված ունի իր նախախնամությունը, եւ Աստուծո նպատակը այն էր, որ թաստիրագել մարդկությունը, որպեսի պատրաստեր նրանց այն իրականությունը, որ մենք կդոնենք նոր ուխտին մեջը Աստուծո մարդանալը, բայց պետք է պատրաստվեին սրա համար։ Եվ ուրեմն այդ պատրաստության համար Աստված ընդրեց մի քանի հոգիներ Աստվածաշունչին մեջը, եւ նրանց հետ ուխտ տրավ, նախ Նոյի հետ ուխտ տրավ, եւ անոր պատմությունը գիտենք, չրեղեղի պատմությունը եւ այլն, եւ ուրեմն այդ ուխտը ամբողջ մարդկության համար է, բայց անալ չի պատին, պետք է լար մարդկության մեջ մի խմպակը, որ հադուգեն լինի Աստուծո ծառայողներ, եւ վերջի վերջո ասիկա Աբրահամի հետ ուխ տրավ, Աստված եւ ասավ, ես քեզի պիտի հանեմ քո երկրից եւ նոր երկիր մը պիտի տանեմ, եւ դուք ինձի ժողովուրդ պիտի լակ, Իսահակի հետ ուխ տրավ եւ մանավանդ Հակոբին հետ ուխ տրավ, որ եւ դա ակնարկ էր ապագա քրիստոնյաների վերաբերյալ։ Այո, այո, եւ Հակոբը գոչվեցավ Իսրայելի հետ, այսինքն Աստուծո հետ մարդնջող։
Տեր տաճատ, նախքան քրիստոնյական եկեղեցին արդեն ասացիք, որ կար Իսրայել ազգը և իրենց պաշտամունքը առաստված և նաև վայրը, որտեղ մատուցվում էր այդ պաշտամունքը, կարելի է ասել, որ այսպես սիմվոլիկ վերցրած Սողոմոնի տաճարը դա օրենքին ծառայելու և պաշտամունք մատուցելու վայրն էր, իսկ Քրիստոսի եկեղեցին շնորին ծառայելու, կարելի է այսպեսի համատականներ դառնալ։ Հիմա ասեմ քեզի, որ մարդիկ մեկեն չեն գնալ Աստծո կամ կհասկանալ, նույնիսկ մեր կյանքում, ես ինչ որ կհավատայի Աստծո մասին, երբ որ 16 տարի կան էի, և հիմա ինչ որ կհավատամ Աստծո մասին, լրիվ աճում կա, այսինքն մարդկության մեջ, պատմության ընթացքին աճում պետք է լա, մարդիկ միշտ կսիրեն Աստված առնել և դուպին մեջ մտնել, ուրեմն սահմանել Աստված, ուրեմն այս չափը պետք է ունենք, այսինքն Իսրայելի ամբողջ գրոնը նախապատրաստություն մներ Քրիստոսի համար, և երբեմն այսպես կշեղվեին, ուրեմն իրենց համար դաջարը, զոհապերությունը եղավ ամենակարևոր բանը, բայց մարգարեները գսեին, արդեն իսկ սաղմոսներին մեջ էլ գսվի, որ ես չեմ ակնկալել զոհ ընծայում ձեզանից, այլ կսպասեմ, որ դուք ունեք ողորմություն, պարիսրդություն, և լավագույն պատարակը դա է իմ առաջ։ Այո, բայց կտեսնենք, որ այսպես աճում եղավ, օրինակ հիմա վերջի վերջո, երբ որ մենք կուքանք երեք մեծ մարգարեներին, լինի Եսայի, Եզեկիել և Երեմյան, ասում լրիվ արդեն իսկ հայտնի է, որ իրենք Քրիստոսի քարոշչության նախապատրաստողներն են, արդեն իսկ երբ որ նայենք Իսրայելի գրոնին, երկու կարծես հագամետ ուղղություն կա, մեկ ուղղությունը զիսական պաշտամունկային, որ անով կքոհանային, մյուս կողմը կար մարգարեական, որ ավելի կարևոր է, թե մարդ ինչ անում է իր բարոյական կյանքին մեջը, որ անիկա ավելի կարևոր է, քան թե լոգ ծիսական և առարողական։ Այսինքն Աստված մարդուն օրենքին ծառայեցնելով նաև տվեց մարգարեությունը այն օրերում, որպեսի մարդը չհուսահատվի, որպեսի լավագույնին սպասի։ Իհարկե, միշտ այդպես էր, և նույնիսկ մարգարեները շատ են քննադատում ծայրահեղ ծիսապաշտություն և այդպեսի բաներին ծայրահեղորեն թեմն էին անոր, և ադորամար հետաքրքրական է, որ գսեն թե հին գտագարանին մեջ կա 600 կամ 12-13 պատվիրաններ, 600-ից ավելի ամենայն թեպես, երբեմն մանր մունր պատվիրաններ կան, երբեմն դիետեկական պատվիրաններ կան, բայց երբ որ փարիսեցիները, որոնք չափազանց պատվիրանաբահ էին, հարցուցին, թե այդ պատվիրանների մեջ որ մեկը ամենակարևորն է, և մեր Տերը սա, որ ամենակարևորը սիրել քո Տեր Աստվածը քո ամբողջ հոգով մտքովդ, և սա երկրորդը առաջին է նման է, պիտի սիրեք քո հարևանդ քո անձիդպես, թե ինչպես որ մարդիկ կուզեն, որ քեզի, և Փարիսեցին, մի մոտ ասունք ավելի ծիսապաշտ էին, Փարիսեցին պատասխանեց Հիսուսին, սա լավ պատասխանեցի, այսին իրենք իրենց մեջ իրենք կամաց կամաց հասկացան, թե ավելի կարևորը այդ երկու պատվիրանները, քան թե մյուս բոլոր պատվիրանները։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս Պետրոսին հետևյալ խոսքերն ասաց. «Եվ ես քեզ ասում եմ, որ դու վեմ ես, և այդ վեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցին, և դժոխքի դռները այն չպիտի հաղթահարեն, և քեզ պիտի տամ երկնքի արքայության բանալիները, և ինչ որ մի անգամ կապես երկրի վրա, կապված պիտի լինի երկնքում, և ինչ որ արձակես երկրի վրա, արձակված պիտի լինի երկնքում»։ Տեր հայր, այն, որ այս խոսքերը ասվեցին ի պատասխան Պետրոսի կողմից Քրիստոսին Աստծովորդի խոստովանելուն, նշանակում է, որ նախ ուղիղ դավանանքի վրա կառուցեց Տերը իր եկեղեցին, և ճշմարիտ եկեղեցին, եթե նա այդպես կոչվում է և է, պետք է կառուցված լինի նախ և առաջ ուղիղ դավանանքի վրա։ Այո, թավանանքը կարևոր է, բայց ուշադրություն պետք է ունենք, թավանանք ասենք, ոչ թե աստվածապանություն, երբեմն աստվածապանությունը, երբեմն այնպիսի գետեր մեջ կմտնենք, որ հասարակ ժողովրդին համար հասկանալի չէ, բայց հավատքը բոլորին համար հասկանալի, այսինքն հավատքը պարզապես այն է, թունես
Քրիստոսը գենտանի աստուծո որդին, այն է ուղիղ հավատքը, հիմնականը այն է, և անշուշտանու վրա մենք կհավատանք, որ Քրիստոս խաչվեցավ մեզի համար, Քրիստոս հարություն արավ, այսինքն ինքը մահվան վրա հաղթեց, և Քրիստոս իր Սուրբ Հոգին գուտա եկեղեցուն, ուրեմն հիմնականը այս է, մենք պետք չէ արնենք այդ խոսքը, և այդպես երկար փառակ թավանական աստվածապանության վերակրենք, այլ հիմնականը այն է, որ մենք պետք է հավատանք, որ Քրիստոս աստուծո միածին որդին է, և արդեն նոր գտակարանը լիքն է այս հավատքովը, Պետրոսից սկսյալ Բողոսին մեջը, Հովանու ավետարանը չի նամակների մեջ, Հովանու ավետարանը, նախ որ Քրիստոսը ինքը միածին որդին է և աստուծո օձյան է, այսինքն ինքը աստուծո հայտնությունն է մարդկանց, ուրեմն եթե այդպես է, եթե Հիսուս օձյալն է, եթե Հիսուս աստուծո միածին որդին է, ուրեմն ինչ որ ինքը գասի կարևոր է. Կարևոր է այդ դավանանքը, և դուք ասացիք, որ դա պիտի տարբերակել աստվածբանությունից, որը բոլորին չէ հասանելի, սակայն այսօր բազմաթիվ կրոնական խմբեր կան, որոնք ընդունում են, որ Քրիստոս աստծո միածին որդին էր, և սակայն իրենք դիտվում են աղանդներ, այդ թվում նաև Եհովայի Վկաներ կազմակերպությունը, որը ասում է, որ Քրիստոս աստծո որդին է, և սակայն չի ընդունում Քրիստոսի աստվածությունը, այս պարագայում ինչպես հասկանալ, մի կողմից դավանանք, մյուս կողմից աստվածբանություն? Եհովայի Վկաները չեն հավատար, որ Հիսուս աստուծո միածին որդին է, իրենք ասեն աստուծո որդին է, ինչպես որ դու աստուծո զավակն ես, ինչպես ես աստուծո որդին է, Եհովայի Վկաները գսեն, թե Քրիստոս ստեղծված էակմն է, մենք ասենք ոչ, երբ որ մենք ասենք աստուծո որդին է, մենք ասենք ինքը աստված աստուծուց է, ինքը լույս ի լուսոյ է։ Այսինքն անհրաժեշտություն առաջացավ հետագայում Սուրբ Հայրերի կողմից հավատամքի ձևավորման։ Այո, իրենք չեն ընդունել, օրինակի համար թավանանքին մեջ, մեր նիգիական թավանանքը իրենք չեն ընդունել, հա իրենք կրնան ասել, մենք կհավատանք, որ Հիսուս աստուծո որդին է, բայց երբ որ իրենց մոտ են խոսիս, վերջի վերջո գսեն, թե Հիսուս աստուծո առաջինը ստեղծածն էր, Հիսուս Միկայել հրեշտակապետն է գսեն, իրենք չեն ընդունիլ իրականի մեջ, որ Հիսուս միածին որդին, անեկա խապկանք է իրենց կոմեց։ Իսկ այն կրոնական խմբերը, որոնք ընդունում են, որ Հիսուս աստծո միածին որդին է, նրանց մասին ինչ կասեք։ Գան, ավետարանչականներ ասենք, կամ հոգեկալստյանները, մենք նրանք ավելի հերիդիգոս ենք նկատում, որև նաև կան ուրիշ բաներ, որ կհետևին, օրինակի համար իր Պետրոսին դված այդ պատվերը, որ քո հավատքիդ վրա ես պիտի ստեղծեմ իմ եկեղեցիս, ինչ որ կապես երկրի վրա, կապված է երկինքով, և ինչ որ լուծես երկրի վրա, այդ այլ կուզեի փակագծերը բացեիք, դա ինչ էր նշանակում? Հա, անեկա, որ եկեղեցին իշխանություն դրված է, օրինակի համար եկեղեցին գրնա որոշ պատվիրանների նայած պայմաններին զանց անել, օրինակի համար ամուսնությունը մինչև կյանքի վերջավորությանն է, այսին երբ որ մեկը կամուսնանա, մարդ թող չփաժնե, գսե ավետարանը, բայց Պողոս Առաքյալը գսե, թե եթե մեկը ամուսնացած է անհավատի հետ, և այդ անհավատը արգել կլա քո հավատքին, գրնաս այդ անհավատը ցկել, կամ ասենք եկեղեցին նաև ասած է, եթե մարդը լրիվ թավաճանի իր ամուսնական ուխտին, և թավաճանության մեջ է, կամ գինը թավաճանության մեջ է, որն է, եկեղեցին գրնալ լուծել այդ ամուսնական գաբը, այսին եկեղեցին այդ իշխանության մասին է խոսքը։ Նաև համեմատությունը հարց և Փեսայի, եկեղեցու և Քրիստոսի միջև, որ արվում է բավական հաճախ, և ուզում եմ հատվածաբար ընթերցել դրան վերաբերող տողեր, «Մարդիկ, սիրեցեք ձեր կանանց, ինչպես որ Քրիստոս սիրեց եկեղեցին, և իրանձը մատնեց նրա համար»։ Նաև ասում է, դրա համար մարդը պիտի թողնի իր հորն ու մորը, և պիտի գնա իր կնոջ հետևից, և երկուսը պիտի լինեն մեկ մարմին։ Եվ ավելում, այս խորհուրդը մեծ է, բայց ես ասում եմ Քրիստոսի և եկեղեցու վերաբերյալ։
Ինչպես է սարտացվում Քրիստոսի եւ եկեղեցու վերաբերյալ եւ ինչի մասին է հատկապես խոսքը։ Հիմա կարևոր է որ մենք հասկանանք թե եկեղեցին մեջը մենք փոլորս հավասար ենք։ Նույնիսկ ասիկա քիչմը ամբարդովան խոսք մտերևս նկատվի ոմանց կոմից։ Մենք հավասար ենք Քրիստոսի հետ, որտեղ մկրտությամբ մենք որտեղ գրված ենք։ Սա տարբերությամբ Քրիստոսը ի ձնե, ի փնութենե, էյությունից աստուծո որդին, մենք որդեգրությամբ ենք։ Եվ մենք կրնանք կորսնցնել մեր որդեգրությունը։ Հիսուս անշուշտ ինքը ուղղակի ինչպես ասի, աստված աստուծուց է։ Բայց մկրտության առողջության մեջ անիկա շատ հստակ օրեն գասվի, որ մենք գոչված ենք լինելու ժառանգագից Քրիստոսի հետ։ Եվ հայրերը այսպես են ասում, գսեն, որ աստված մարտացավ Հիսուսի միջոցով, որպեսի մարդիկ աստվածանան Քրիստոսի միջոցով։ Ուրեմն, հստակ կարևոր գետ մգա, այն է, որ ընտանիքին մեջը զանզան պաշտոններ կան։ Օրինակ հիմա Հիսուսի միջոցովն է, որ մենք կհասկանանք, որ աստված մեր հայրն է։ Եվ հայր աստվածը նաև հայրն էր Քրիստոսի։ Բայց այդ հայրությունը էյության հետ կապված էր։ Աստվածը մեր հայրն է, բայց այդ հայրությունը բարգև է, որտեղ կրություն մնա։ Ուրեմն մենք Քրիստոսի հետ քույր եղբայր ենք։ Իսկ Սուրբ Հաղորդության հացին հաղորդվում են, դա Քրիստոսի մարմինը եւ արյունը խորհրդաբար, որ նշանակում է հոգեվոր առումով արյունակցում, չի նշանակում։ Այնտեղ կյանք ասել է։ Հիմա երբ որ հաղորդության մասին ասենք, գիտեք, մենք մարտագեր չենք, մենք այրուն արբու չենք, այնտեղ խորհրդանշան մեն, այո, ճիշտ է, հավատանք, որ Քրիստոսի այրունն է, հավատանք, որ Քրիստոսի մարմինն է, բայց ինչ ասել է անեգա, մարմինը ներգայություն ասել է, ուրեմն, երբ որ մեկը գա մարմինով մեր թիմացը, ինչպես որ դուն իմ թիմացը ասես, ես գիտեմ, որ դուն հոն գաս, որտեղ մարմին ունիս, դու ներգայ ես ինձի։ Այրունը կյանքն է, ադոն համար հին գդակարանին մեջ արգելված էր, որ այրուն ուտել, այրունը պետք է թափվեր հողին մեջը, որտեղ անիկա կյանքն էր և կյանքը աստուծո կպատկաներ։ Ուրեմն, երբ որ մենք կսենք, թե ասիկա Քրիստոսի այրունն է, մենք կսենք, թե ասիկա Քրիստոսի իսկական կյանքն է։ Ուրեմն, երբ որ գարնենք հաղորդություն, մենք կստանանք իսկապես Քրիստոսի ներկայությունը և Քրիստոսի կյանքը մեր մեջը։ Քրիստոս Տեր Հայր մեկ անգամ մարմնացավ, եղավ մեզնից մեկը, դա անհրաժեշտ եղավ իր սերը առարկայաբար դրսևորելու և զոհաբերվելու համար առ մարդը։ Այսօր եկեղեցին է Քրիստոսի մարմին դիտվում, ինչի մասին երբ ասում է նոր կտակարանը, այսինքն նա շարունակում է ապրել մեր մեջ մարմնանալով եկեղեցում նորից ու նորից, և ուրեմն առանց այդ մարմնի չկա Քրիստոս և Քրիստոնյա, կարելի այդպիսի հետևություն անել, առանց այդ մարմնի անդամ, այո, պետք է ասեմ, հիմնական է անիգա, այսինքն Քրիստոսի նպատակը այն էր եկեղեցի մստեղծել, ոչ թե անհատ գապ ունենալ իրեն հետ, մեզի սորվեցուց հայր մեր, ոչ թե հայրիմ, ուրեմն արդեն երբ որ հոգեկալստյան օրը երբ որ եղավ, աշակերտները բոլորը հոն էին հավաքապար, եւ երբ որ ինքը ստեղծեց Ադամ եւ Եվան, մի կարծե թե իր ստեղծագործությունը միայն մի մարդ եւ մի գին մներ, ինքը ստեղծեց մարդկությունը, այսինքն մենք ընկերային էակներ ենք, և մեզի այնպես մը ստեղծեց, որ օրինակ համար ես չեմ գնար զավակ ունենալ, ես անցամբ, ես չեմ գնար հղյանալ, զավակ ունենալ, պետք է ունենամ մեկը իմ կողքս, և մեր միությամբ զավակ մը գծնի, այսինքն աստուծո ստեղծագործության նախախնամության մեջը ինքը ստեղծեց մարդ որպես ընկերային էակ, և մենք պետք ունենք մեկը մյուսին, որպեսի մեր մարդկությունը հայտնի Ալլա։ Ուրեմն, այսինքն կարևոր գետ մնե, երբեմն փողոքական շատ մը հարանվանությունները, որտեղ պետք է ասենք, երբ որ փողոքականության մասին խոսենք, մի փողոքական եկեղեցի չկա, բազում փողոքական հարանվանություններ, և շարունակում են իրենք տարալուծվել իրար մեջ, այո, և իրենց շեշտը անհատին հավատքն է աստուծո, որ կարևոր է,
այսինքն այդ անհատին հավատքը չափազանց կարևոր է, բայց նույնչափ կարևոր է, որ անեգա հավակական հավատքը լա, այսինքն ես ոչ միայն Աստված պիտի սիրեմ, արդեն դես ետ երտանք դիրոջ խոսքը, թե որն ամենին կարևոր պատվիրանները, եւ հասավ երկուքը նման են, մեմը Աստուծո հետ, մեմը մեր հարևանին հետ, այսինքն միշտ այդ ընկերային շեշտը գա, ուրեմն Քրիստոսը ստեղծեց եկեղեցին, որպեսի անեգա համապատասխանը լա մարդկության, Աստուծո նպատակն է, որ վերջի վերջո ամբողջ մարդկությունը միանա եւ մեկը լա եկեղեցին։ Այսպիսով կարելի է դրանից եզրահանգել, որ եկեղեցին մարդկային կառույց չէ, մարդկային ձեռքի արդյունք չէ։ Անեգա ճիշտ է, այսինքն եկեղեցին աստվածային է, բայց ուշադրություն պետք է ունենք, նաև մարդկային է, օրինակ ինչպես մենք, որ հիմա մենք մկրտվեցանք, մենք հավատքի մեջ ենք, բայց նրանք մեղան չենք, Բողոսարակյալը սուրբ էր մարդը, բայց հասավ այն փարիքը, որ կուզեմ անել, չեմ անել, այն չարիքը, որ չեմ ուզեր անել, կանեմ, այսինքն բոլորս մեր մեջ ունենք այդ մարդկային դգարությունը, նույնպես էլ եկեղեցու մեջ, այդոր համար եկեղեցին միշտ պետք է ինքն իրենը նայի և միշտ բարեկարգե, այսինքն եկեղեցին պետք է ուշադրություն անի, որ չի հեռանա ավետարանից, Փառք Աստուծո, մենք կհավատանք, որ Սուրբ Հոգին գենտանի է եկեղեցին մեջը, և երբ որ այսպես եկեղեցին կսկսի ասենք թե թերանալ իր էության մեջ, Սուրբ Հոգին այսպես նոր բարեկարգություն, բարենորոգություն կստեղծե, և մենք կտեսնենք ասիկա հաճախ եկեղեցին մեջ, հաճախ թարեր եղած են, որ եկեղեցին ինքզինքը բարենորոգած է և վերադարձած է ավետարանի ճանապարհին, այսինքն եկեղեցին իր աստվածային նկարագիրին մեջը անսխալ է, այսինքն ինչ որ ունի Աստվածուց դրված, բայց նույն ժամանակ անիկա մարդկային անոտներին մեջ են, և ուրեմն օրինակ ես որպես քահանա ծերնատրված եմ, ես որոշ շնորհք եմ ստացած Աստուծոց, ես պետք է ապրիմ անմեղ կյանքը, բայց խոստովանեմ, որ ես անմեղ կյանքը չեմ ապրիր, երբեմն կնախանցիմ, երբեմն կքանկադիմ, երբեմն կպամպասեմ։ Եվ եկեղեցին այս պարագայում ինչպես է հասնում ձեզ օգնության։ Փառք Աստուծո, ես ուրիշ քահանայի գերտամ խոստովանանքի, և անիկա ինձ ուղղություն գտա, և արդեն եպիսկոպոս փարը հունարեն ասել է վերադեսուչ, եպիսկոպոսին բարդականություն է, որ վերադեսնել, որ իր քահանաները իրենք իրենց պաշտոնին մեջ մնան, նույնպես էլ եկեղեցին, բայց Փառք Աստուծո, ասեմ եկեղեցին, եթե շեղվի մի քիչ, նորեն Աստված ետ կբերե, նորեն Աստված կուտա մեզի անհատներ, ինչպես որ մարգարեները ետ բերին Իսրայելը գրաբաշտությունից։ Հատվածաբար շարունակենք ընթերցումնել Աստվածաշնչից եկեղեցու վերաբերյալ, ինչպես մի մարմնի մեջ բազում անդամներ ունենք և բոլոր անդամները նույն գործը չեն անում, այդպես և մենք թվով շատ մի մարմին ենք Քրիստոսով, բայց յուրաքանչյուրս միմյանց անդամ ենք, բայց եթե մենք ունենք տեսակ-տեսակ պարգևներ ըստ այն շնորհների, որ տրված են մեզ, եթե մարգարեության շնոր է ըստ հավատի չափի, եթե ծառայության թող ծառայի, եթե մեկն ուսուցանում է թող ուսուցանի, եթե հորդորում է թող հորդորի, ով արատաձեռն է թող անի զվարթությամբ, ով վերակացու է փութաջանությամբ, ով ողորմում է խնդությամբ, եղբայրասիրության մեջ միմյանց հանդեպ լինել գթասիրտ, պատիվ տալու մեջ միմյանց գերազանցել, ճանասիրության մեջ չլինել թուլասիրտ, հոգով եռացեք, տիրոջը ծառայեցեք, հույսով ուրախացեք, նեղության համբերեցեք, հաճախակի աղոթեցեք, և հաղորդակից եղեք սրբերի կարիքներին, հետամուտ եղեք հյուրասիրության։ Ահա բազմաթիվ պատվերներ են այսպես թվարկվում, պատվիրաններ, թե եկեղեցու անդամը ինչ պիտի անի մեկ այլ անդամի նկատմամբ։ Հիմա ասեմ քեզ, Յանեգա առաջին Կորինթացվոց 12-րդ գլխից է, և այնտեղ այդ ամբողջ գլխուն մեջ կխոսի Քրիստոսի մարմինի մասին, ուրեմն եթե մենք ընտանիք ենք, մեկ մարմին ենք, և սակայն այդ մարմինին մեջը զանազան պաշտոն կա, ես օրինակ համար իմ ընտանիքիս մեջը հայրն եմ,
Եվ իմ բարդականությունս այն էր, որ ես վաստակեմ եկամուտ ընտանիքիս համար, վերջի վերջո ես պետք էր որոշումները անեի ընտանիքին մեջը, բայց միշտ աննկատի պետք էր արդեն գնոջը սսածը։ Գիտեք, երբ որ ամուսնացանք մենք, եկեղեցի մեջ, հա եկեղեցով բսակի արարողությունը, այո ճիշտ է, որ մարդը գսի ես դեր եմ, և գինը գսի ես հնազանդ եմ, բայց մենք լրիվ սխալ կհասկանանք այդ բառերը, այսինքն մարդը ասում ես դեր կկանգնեմ, ես դեր կլամ ընտանիքիս, գինը գսի հնազանդ ես ալ ամուսինիս կող կկլամ, նրա ողնաշարը կլամ, այսին միասին, որտև երկուկը հավասար են, նույնիսկ եպեսացվոց նամագին մեջ, որ որ գսետ է գիներ հնազանդ եղեք ձերը ամուսնույն, մի տող առաջ Պողոս Առաքյալը գսե իրարու հնազանդ տեցեք։ Եվ ասեմ, բսակի արարողության մեջ, երբ որ մենք բսակները գտնենք և սրանք կլան թակավոր թակովուի, երկուկին վրա բսակ գտնենք, երկուկը կգարնեն իշխանության նշանը։ Սո ասիկան նախ պետք է հասկանանք, թե որպես անձ իրենք հավասար են իրարու հետ, բայց իրենց պաշտոնները տարբեր են։ Մեկը ասավ ինձ անգամ, թե ինչու համար գինը չի գնար քահանա լինել, լսի, անոր պատասխանը ես ուրիշ հարցումով մը պատասխանեմ քեզ, ես ինչու համար մարի չեմ գնար լալ, այսինքն մայրություն գա և հայրություն գա, երկուքն ալ կարևոր են, մեկ առանց մյուսին չլար, նույնն ալ ասենք, թե ինչպես եկեղեցի են մեջ զանազան պաշտոններ կան, և ասեմ, ով է ամենեն կարևորը ընտանիքին մեջը, ամիջապես մարդիկ, մանավան տղա մարդիկը, կսիրին ես, մարդը ամենեն կարևորն է, ոչ, ամենեն կարևորը երեխան է, փոքրիկն է, որտև ինչպես որ մեր դերը գսե, նրանց պես պետք է լանք, որպեսի մտնենք երկինքի արկայության։ Այն գեղեցիկ, այդ ընտանիքի մոդելը, կատարյալ մոդելը, որ հայր, մայր և զավակները, երբ տեղափոխում ենք եկեղեցու վրա, արտացում ենք եկեղեցու վրա, այս պարագային եկեղեցին որպես ընտանիք, ով է հայրը, ով է մայրը և ովքեր են զավակները, հոգևորի մասին։ Նախ, որ մեր եկեղեցին միշտ այս բնապանը ունի, որ Աստված մեր հայրն է, և եկեղեցին մեր մայրն է, իսկ եկեղեցու այդ պաշտոնների փոխանակումը շատ հետաքրքրական է, թե ինչքան բարձր լինի հոգևորականը, այնչափ ձանր կլինի իր ծառայության բարդականությունը, վերջի վերջո գատուղիգոսին առաջին դիտղոսը, բազում դիտղոսներ ունի, բայց առաջին դիտղոսը ծառա Հիսուսի Քրիստոսի, այսինքն ինչքան բարձրանաս դու նվիրաբերության մեջ, այնչափ գծանրանա ծառայության բարտավորությունը, ծառայության բարտավորությունը։ Ես ասեմ քեզի, մարդիկ, երբ որ կաթողիկոսի մասին են խոսում, իրենք չեն հասկանար, թե այդ մարդուն ուսին վրա ինչ պարտականություններ կան։ Հիմա ես կգնամ նստիլ ասսել ուրիշը, ուրիշը, բայց գիտեք, ես փնա պիտի չուզեի այդ պաշտոնին մեջ լալ, որտև անենք լրիվ ծառայության պաշտոնը, և ասեմ քեզի, խաչելություն մնե, այն կաթողիկոսը, որ իր պաշտոնին գարնե լրջությամբ, գիտես ոչ միայն պիտի մտահոգվի եկեղեցական պատրաստության, եկեղեցիների շինության, տնտեսական հարցերով, հոգևոր հարցերով, բազում հարցերով, ես այդ հոգսերություն եմ։ Իսկ եկեղեցու անդամները իրավունք ունեն այսպես դատելու եկեղեցու հայրերին, քահանայապետին, արարքները քննելու, սխալները ի ցույց դնելու, բողոքով հանդես գալու, եկեղեցու մեջ այդ կարգի խլրտումներն ընդունելի են։ Մարդիկ, երբ որ կքննաթադեն, միայն թատողություն կունենան։ Հիմա ես չեմ ասել, որ լրիվ աններելի է, որտեվ կաթողիկոսը, եպիսկոպոսը, քահանան գրնա սխալներ կործել, բայց միայն քննաթադելը չլար, նաև անոր պետք է նախ հասկացողություն ունենաս, պետք է նաև լուծումը ունենաս, լուծում ունի, իսկ գրնաս ասել, որ հա, այդ քահանան այսպես է անում, բայց լուծումը ունիս, հետո ես միշտ ալ գսեմ, նախ և առաջ, ամեն բանից առաջ, քննաթադությունից առաջ, մենք պետք է աղոթենք
Եվ դա լավագույն լուծումը չէ, աղոթքը եկեղեցու հաղատավորի համար։ Բայց միայն այնտեղ պիտի չգնանք, այլ նաև պիտի փորձենք հասկանալ։ Լսենք, թե եթե մեկ անհամացային է ասորանոր, փորձեցեք հասկանալ, թե ինչու համար այդպես եղավ։ Եվ բարի մտությամբ, անգլերենի մեջ կսեմ constructive criticism, շինարարական քննադատություն, այսին ոչ թե քանդող։ Դժբախտաբար այսօր մարդկանց քննադատությունը, իրենք այլ ընտրանք չեն, միայն գուզեն քննադատել, միայն գուզեն քանդել, բայց իրականին մեջ ասեմ, որ մարդում արժեքը միայն իր մահից հետո գլա։ Այսօր Վասկեն Գաթողիկոսը մեր ժողովուրդը սրբացուցած է, եւ իրապես սուրբ մարդ էր, բայց այն ադենը իրեն մասինալ խոսքեր գային։ Եվ մենք ա պետք է, այսինքն, ուշադրություն ընել, եթե լուրջ սխալ մգա, եթե մենք անցամ գիտենք, որ այսինչ է գեղեցականը, իր պաշտոնին մեջը թերի է, կամ քիզից դուրս եղած է, կամ անպարոյական կյանք է ապրում, մեր Կաթողիկոսը արդեն իսկ այս վերջին 12-13 տարիներ 60-ից ավելի կարկասրկում էր, կարկալուծում էր ասել, եւ պետք է ասեմ, ոմանք կնատադեր են իրեն ադրամատ, սակայն իրավացի պատճառներով ես ոմանց պարականները գիտեմ եւ կհասկանամ։ Տեր հայր, եկեղեցի այցելում են հավատավորներ, մասնակցում են պատարակներին, բայց հաճախ է լինում, որ կողք-կողքի կանգնած եւ աղոթող մարդիկ այդպես էլ գնում են պատարակի ավարտին եւ տարիներով կարող են գալ այդպես աղոթել, մասնակցել, գնալ եւ իրար հետ առնչություն չունենալ։ Ինչպես է անել, որպեսզի ստեղծվի կապը այդ հավատավոր բազմության միջեւ։ Անիգա, ասեմ քեզի, թերություն մնա, բայց ոչ բոլոր եկեղեցիներին։ Օրինակ համար ասեմ, Ամերիկայի մեջ մենք բադարակ գնենք, բադարակից հետո նրանք, որոնք հոգիհանքիստ կամ ասենք թե հատուկ խնդրանք կամ մատաղ են պատրաստում, վերջը հյուրասիրություն գլար, սրահ ունենք եկեղեցուց, եւ այնտեղ կհավաքվեն եւ իրար կտեսնեն։ Անալ կարեւոր է, այսինքն ասածին պես, որ եկեղեցի գերտան եւ հետո կփաժնվին, այսին եկեղեցին իսկապես համայնք պետք է լա, ընտանիք պետք է լա։ Հա, ինչպես այդ ընտանիքը գործնականում կայանա, ստեղծվի, որպեսի մեկը մյուսի խնդիրներին, ցավին, ուրախությանը հաղորդ լինի, ձեռք մեկնի մեկը մյուսին։ Նախ եւ առաջ պետք է իրար ծանոթ լինենք, նախ եւ առաջ անիկայե։ Ես հաջող կատուղիկ է եկեղեցին գերտան, եւ այնտեղ այդ թրությունը կա։ Մարդիկ ամեն գիրակի, որ եկեղեցի գերտած, կրտամս է, որ 70%-ը նույն մարդիկն են ամեն գիրակի, որ գուկան և իրարքի դեն, և մեկ են չեն պախիր եկեղեցուց, կմնան։ Եթե անձանոտ մեկը կա ինձի և իր դերդերը պատմե, ես շատ մտիկ չեմ աներ, բայց եթե ինձի ծանոթ մեկը կա, որ գիտեմ եւ իր ցավերը պատմեմ, ես մտիկ գնեմ, եւ եթե օգտակար գրնամ լալ, օգտակար գուզեմ լալ։ Ուրեմն այստեղ նախ եւ առաջ, որ եկեղեցին կարեւոր մի սկզբունք ունի, այն է կարեւոր մի առողություն ունի, որ սիրով ողջունի, այսինքն որ մարդիկ իրար են համբերում եկեղեցին մեջը, այսինքն մենք որպես քույր ու եղբայր իրարու հետ պետք է լինենք։ Ինձ համար անիկա ցույց կտա, որ եկեղեցի երտալը միայն բադարակի օրտնյալ եղերուկով չի վերջանալ, ինչպես որ եկեղեցի պիտի երտաս արդուն, տունս քեզ կպատրաստես, կլվաս, աղոտ կտգնես, ձոմ ես պահում, եթե հաղորդություն պիտի առնես, եւ եկեղեցի գերտաս։ Եկեղեցից հետո ալ պետք է մի քիչ գենաս, պիտի ծանոթանաս։ Ինչպես ներգրավվել եկեղեցական համայնքի, ինչպես նախ ստեղծել այդ համայնքը, եւ հետո ինչպես ներգրավվել համայնքի կյանքին։ Դակավին այստեղ եկեղեցական համայնք չունենք, մեկ երկու եկեղեցիներ կան, որ իրապես համայնք են, եւ համայնքը ասելով, որ այս շրջանի, օրինակ համար ասենք, թե Կաթողիկ եկեղեցին արդեն որպես օրինակ, անեգալ շուրջ Սայատնովա, Դերյան, Մոսկովյան, Աբովյան, ուրեմն այդ մի շրջանի եկեղեցին է,
Եվ այնտեղի մարդիկը պետք է նկատեն Անիկա իրենց եկեղեցին, եւ այդտեղի մարդիկը պետք է նկատեն այդտեղի դերհայրը որպես իրենց դերհայրը, որ մկրտությունն են, բսակն են, թաղումն են, որ այդ դերհայրը պիտի կատարի, եւ անշուշտ իրենք հարևան են, իրար հետ տրացի են, ուրեմն իրենք իրենց տրացիների հետ միասին եկեղեցի գերտան։ Դակավին ոստեղ Երևանում այդպիսի համայնքային հասկացողություն չի գա եկեղեցին։ Տեր հայրը, բողոքական խմբերին մի հետաքրքիր բան է հատուկ, նրանք հավաքվում են տներում, մտերմանում են, միասին աղոթում են իրենց պատկերացրած ձևով, ամեն դեպքում այդ միասնությունը դառնում է կապողողակ եւ դրա հաշվին համալրվում են այդ համայնքը նոր մարդկանցով։ Արդյոք սա հին ձև չէ Քրիստոսի եկեղեցու, հին համայնքների, վաղ շրջանի քրիստոնեական համայնքների, որ մոռացվել է մեր կողմից ուղակի միավորման այս ձևերը եւ դրանք վերականգնել է պետք։ Ասեմ քեզի, որ առաջին 3 թարը քրիստոնեության մեջ մենք եկեղեցի չունենք, Կրետե, որտեղ քրիստոնեությունը հալածանքի տակ էր, Հայաստանի մեջ առաջին եկեղեցիները Էջմիածնի քաղաքի վկայարաններն էին, Հրեպսի Միանցքային։ Բայց առաքյալները 5 եկեղեցի հաստատեցին։ Հիմա դες, մի բան մը պետք է հասկանանք, պետք է զանազանենք եկեղեցի բառը դաջարից, դաջարը շենքն է, եկեղեցին ժողովուրդն է, ուրեմն առաքյալները եկեղեցիներ հիմնեցին, այսինքն համայնքները ստեղծեցին, եւ շենք չունեին, եւ կհավաքվեին տուների մեջը, բայց հետո կամաց-կամաց ունես Պողոս առաքյալի օրովը տեսանք, որ ինքը մի բահ մսրա վարձեց։ Հիմա հոստը Հայաստանում ալ ես գիտեմ, որ սովետների օրովը, երբ որ շատ քիչ եկեղեցիներ կային, եւ նույնիսկ այսպես վատ աչքով գնային մարդկանց, որոնք եկեղեցին գերտային, ես գիտեմ, որ դուներին մեջ մկրտություն էին անում, դուներին մեջ բսակ էին անում, եւ նույնիսկ ալ գարիդի է դունին մեջ վեմ քարով պատարակ անել, եւ նաեւ այն ադենները ես ներկա եղած եմ, ուր որ աղոտաժողովներ ունեցած են, հայ եկեղեցու հետ կապնված, կամ Սուրբ Գիրքի սերդողություն են ունեցած, որում մասնակցել են, ոչ բողոքականյան են, անշուշտ այդ պարականները ավելի թվով քիչ էին, ավելի մտերմիկ էին իրարու հետ, այսինքն ոչ մի արգելք գա, որ դուներին մեջը մենք ունենանք աղոտաժողով, ասենք մի փագիմը մեջ, թերևս տարբեր դուներին մեջը, քահանային կամ սարգավակի մը առաջնորդությամբ, որ այս իրգուն այսինչտեղ աղոտաժողով պիտի ունենանք, եւ մարդիկ, երբ որ աղոտաժողով մարդիկ կուքան իրենց հատուկ աղոտներին համար մյուսներին աղոտ կընտրեն, կամ այնտեղ սերդողություն ունենալ, այսինքն Անիկա գարելի է, բայց երբ որ համայնքը գմեցնա, եւ արդեն քրիստոնեության մեջ այդպես եղավ, այսինքն չէր գնար այլևս, երբ որ 12 հոգի էին, 20 հոգի էին գրնայնը, բայց երբ որ հիմա մեր եկեղեցիները երտաս Երևանում, որ դունին մեջը պիտի գրնաս առնել սրանք, չես գնար։ Եվ նաեւ ուզում եմ խոսել շնորների մասին, որոնք յուրաքանչյուրին Աստված բաշխում է առատապես, ինչի մասին եւ Սուրբ Գիրքը գրում է։ Եվ եթե մի որևէ անդամ ցավ է զգում, նրա հետ ցավ են զգում բոլոր անդամները, եւ եթե մի անդամը փառավորվում է, նրա հետ ուրախանում են բոլոր անդամները։ Արդ դուք մարմինն եք Քրիստոսի եւ անդամներ նրա անդամներից, եւ ում որ Աստված կարգեց եկեղեցու մեջ, սրանք են՝ նախ առաքյալներ, երկրորդ մարգարեներ, երրորդ ուսուցանողներ, ապա զորավոր գործեր կատարելու շնորներ, ապա բժշկելու շնորներ, օգնելու, կառավարելու շնորներ, տեսակ-տեսակ լեզուներ խոսելու շնորներ, լեզուների թարգմանության շնորներ, միթե բոլորն էլ առաքյալներ են, միթե բոլորն էլ մարգարեներ են, միթե բոլորն էլ ուսուցանողներ են, միթե բոլորն էլ զորություններ գործողներ են, միթե բոլորն էլ բժշկելու շնոր ունեն, միթե բոլորն էլ լեզուներ են խոսում, միթե բոլորն էլ թարգմանում են,
բայց դուք նախանձախնդիր եղեք լավագույն շնորներին, և ես առավել լավ ճանապարհ ցույց կտամ ձեզ։ Ահա այսպես թվարկվում են բոլոր շնորները, և նաև նշվում է, որ մեկ հոգին բոլոր այս շնորների կրող չի կարող լինել, այսինքն այստեղ էլ հավասարաբար բաշխվում է։ Ինչպես այսօր եկեղեցում այս շնորները գործի դնել, արդյոք դրանք գործում են, և այս թվարկումները, որ արվում է շնորների, այսօր ունենք եկեղեցում փաստացի, ունենք դրա պատուգները։ Այդ ցկտումը գա, նախ եւ առաջ ինչպես ասի, որ ընտանիքի մեջ նվիրաբերություն գա, թե պետ ամեն անհատ հավասար է, կաթողիկոսը հավասար է ամենեն փոքրիկ նոր մկրտվող բզդիկին հետ, աստուծո աչքին մեջ մենք բոլորս հավասար ենք, պաշտոնները տարբեր են, պարտավորությունների չափն է տարբեր, այսինքն եւ